Բարև ձեզ։ Այս հաղորդման ընթացքում խոսելու ենք բարձր արժեք ունեցող պրոդուկտների մարքեթինգից։ Ավելի լավ տարբերակ չէր կարող լինել, քան հրավիրելը տաղավար Dubai Home ընկերության հիմնադիր, մասնագիտության մարքեթոլոգ Անահիտ Ասատուրյանին։ Անահիտ, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Անահիտ, կպատմեք, ինչ ընկերություն եք ներկայացնում եւ ինչ գործունեությամբ եք զբաղվում։ Ներկայացնում ենք Dubai Home SP-ն։ Մեր ընկերությունը օգնում է մեր հաճախորդներին ձեռք բերել անշարժ գույք Dubai-ի լավագույն թաղամասերում առաջատար կառուցապատողներից, ինչպիսիք են Imar, Nahil, Damac, Meras եւ շատ այլ կառուցապատողներ։ Ուղղորդում ենք հաճախորդներին սկսած թղթաբանությունից մինչև գույքի վերջնական հանձնում տեղեկատվության հայերեն հասանելիությամբ, ինչպես նաև զբաղվում ենք նաև մեր միջոցով գնված գույքի վարձակալությամբ։ Անահիտ, շատ հետաքրքիր գործունեություն եք ծավալում եւ այստեղ արդեն հարց է առաջանում, թե ովքեր են կոնկրետ ձեր թիրախային լսարանը, այն մարդիկ, ովքեր ձեր օգնությամբ կարող են գնել վիլաներ, թաունհաուսներ Դուբայում։ Մեր թիրախային լսարանը ցանկացած անձ կարող է լինել, ով հետաքրքրված է Դուբայի անշարժ գույքի շուկայով։ Իտեպ Դուբայի անշարժ գույքի շուկան դիտարկվում է շատ հաճախ որպես բիզնես նպատակով եւ մարդիկ գնում են անշարժ գույք Դուբայում հենց հետագայում վարձակալության հանձնելու նպատակով։ Կամ վաճառելու։ Կամ վաճառելու, այո։ Քանի որ խոսում ենք թանկ պրոդուկտների, այս դեպքում ծառայության մասին, որը եւ ծառայություն եւ ապրանքի մասն է խոսքը, եթե գույքի տեսանկյունից նայենք, կարող են շատ հարցեր առաջանալ մարդկանց մոտ, քանի որ բարիերները շատ են, հա, ինչը մեզ կարող է խանգարել, ինչը կարող է այնպես չգնալ, այ դուք կարող եք խոսել ձեր թիրախային լսարանի բարիերների մասին։ Բարիերներ իհարկե կան, ինչպես եւ բոլոր ոլորտում։ Կցանկանայի առանձնացնել հիմնական բարիերները, որոնց բախվում են գրեթե բոլոր հաճախորդները։ Դրանցից մեկն այն է, որ կա մտավախություն, որ գնված անշարժ գույքը հնարավոր չէ վերավաճառել ավելի բարձր գնով։ Եվ նույնիսկ հնարավոր է վաճառվում է ավելի ցածր գնով, քան գնվել է։ Պետք է նշեմ, որ դա այդպես չէ, քանի որ Դուբայի անշարժ գույքի շուկան համարվում է աշխարհի լավագույն անշարժ գույքի շուկաներից մեկը, եւ Դուբայի նոր զարգացումները անկասկած օր-օրի բարձրացնում են գնված անշարժ գույքի արժեքը։ Դա, ոնց հասկացա, միակ բարիերը չի։ Այո, դա միակ բարիերը չէ, եւս մեկ բարիեր կա, որը որ մտահոգում է շատ շատերին եւ նաեւ այն մարդկանց, ովքեր մեր միջոցով գույք են ձեռք բերել Դուբայում։ Դա 99 տարով պայմանագիրն է, որ 99 տարով պայմանագիր է կնքվում, որից հետո անշարժ գույքը մնում է պետությանը։ Այդպես չէ։ Այդպես է, բայց դա բարիեր պետք է չլինի։ Բայց մեր առաջարկած անշարժ գույքը այդպեսին չէ։ Դուբայում կա երկու հասկացություն՝ leasehold եւ freehold։ Leasehold, որը թարգմանաբար նշանակում է վարձակալություն, իսկ freehold նշանակում է ազատ գույքի սեփականության իրավունք։ Freehold տարբերակի դեպքում մենք ունենք սեփականության իրավունք ոչ միայն այն գույքի նկատմամբ, այլ նաև այն հողի նկատմամբ, որի վրա գույքը կառուցված է։ Այսինքն մենք կարող ենք այնտեղ ապրել, հանձնել վարձակալության եւ վաճառել։ Ինչը չի ասի leasehold-ի ժամանակ, երբ այո, պայմանագիր է կնքվում 99 տարով, որից հետո գույքը մնում է պետությանը։ Եվ մեր առաջարկած անշարժ գույքը միայն freehold տարբերակն է, որը պատկանում է ձեզ ողջ կյանքի ընթացքում եւ ժառանգաբար անցնում է ընտանիքի մյուս անդամներին, ինչը նաեւ նշվում է նաեւ պայմանագրերի մեջ, որ տվյալ գույքը freehold է։ Թե մատչելի, թե բարձր գին ունեցող պրոդուկտների մարքեթինգում շատ կարեւոր է կոտրել բարիերները, որպեսզի մարդիկ գան առաջ եւ արդեն պատկերացրեցի ինչպես եք դանում, նույնը պայմանագրում նշելով, բացատրելով մարդկանց այդ մասին, եւ կարծում եմ նաեւ խոսում եք առավելությունների մասին, թե ինչ ունի, ինչ առավելություն ունի գնորդը Դուբայում տուն գնելիս։ Եթե կան այդպիսի, կխնդրեի, որպեսի մեր հեռուստատիտողներին եւս ասեք, ինչպես եք վարվում այդ հարցում։ Դե, ինչպես ասեցի, Դուբայի շուկան համարվում է լավագույն շուկաներից մեկը,
Դե իսկ արդեն այնտեղ անշարժ գույք ունենալը արդեն իսկ առավելություն է, բայց նաև կա եւս մեկ շատ կարևոր առավելություն, օրենք թույլ է տալիս ներդրողներին կացության թույլտվություն, ռեզիդենտ վիզա 3, 5 եւ 10 տարով, եւ ի դեպ նշեմ, որ Դուբայը հայտնի է նաեւ իր հարկային պայմաններով, Էմիրությունը հարկերից ազատ է։ Այսինքն դու կարող ես գնել տուն, ստանալ վիզա եւ որևէ հարկ չվճարել այդ համար։ Մարքեթինգում շատ են խոսում սպառողի ճանապարհի մասին, եւ այս դեպքում եւս կարեւոր է, քանի որ բարիերները շատ են, ռիսկերը մեծ։ Կցանկանայի, որպեսզի մի փոքր պատմեք, թե ինչ փուլերով է անցնում գնորդը գնման ճանապարհին։ Հիմնականում կնքվում է երկու տեսակի պայմանագիր։ Առաջին պայմանագրի կնքման փուլում կատարվում է 10% կանխավճար։ Ի դեպ նշեմ, որ սկզբնական փուլում գործարքի 100% վճարը չի արվում, այլ արվում է, վճարումը կատարվում է տարաժամկետ ըստ կառուցապատողի պահանջների։ Օրինակ, եթե շենքի շինարարությունը ավարտվում է 25 կամ 26 թվականին, օրինակ, հա, մինչև այդ տարեթիվը կարող ենք վճարում կատարել։ Այսինքն մենք սկզբից վճարում ենք 10%-ը, հետո ընթացքում ենք մարում կատարում, թե երբ պատրաստ է լինում մյուս մասը այդ ժամանակ ենք վճարում։ Այսպես է, կառուցապատողը տրամադրում է ցուցակ վճարման, հա, ըստ որի առաջ են գնում, օրինակ, կարող է լինել տարվա մեջ 2 անգամ վճարում 10-10%-ով եւ հաջորդ տարի կրկին 2 անգամ 10-10%-ով վճարում։ Եվ ավարտին արդեն վճարումը կատարում է, սպասում են մինչեւ բնակարանը կառուցվի, ձեր հետ լուծում են թղթաբանական հարցերը եւ արդեն հանձնում են բնակարան։ Բարիերների մասին խոսելիս գնի մասին չխոսեցինք, ինչի հետաքրքիր էր, արդյոք գինը բարիեր չէ։ Եվ ինչ գնից սկսած ընդհանրապես հնարավոր է իրականացնել այդ գնումները, այս հարցը դες հաճախ չեն տալիս։ Ոչ, որովհետև Դուբայում ինչքան էլ զարմանալի է, հնարավոր է անշարժ գույք ձեռք բերել սկսած $200,000-ից, եւ դա մեկ ննջասենյակով բնակարանները, հնարավոր է նաեւ ձեռք բերել ստուդիոներ առավել մաչելի գներով։ Դա ձեր նշած կառուցապատողների մոտ նշված գինն է, թե այլ ավելի ցածր տարբերակների մասին է խոսքը։ Արդյոք նրանց մոտ կարելի է այդ գնով ձեռք բերել։ Նրանց մոտ հնարավոր է, այո, ձեռք բերել, բայց եւ կարող ենք այլ կառուցապատողների եւս դիտարկել։ Այսինքն $200,000-ով կամ դրանից ավելի մաչելի կարելի է գնել մեկ սենյական բնակարան, ստուդիոներ եւ այլն։ Այս դեպքում ինձ մոտ հարց է առաջանում, թե ինչ տեսակի product եք դուք ներկայացնում, արդեն իսկ պատրաստի բնակարաններ, կառուցման ընթացքում բնակարաններ, կիսակառույց, թե ամբողջական կառուցված, ինչպիսին է ցանկը։ Մենք առաջարկում ենք բնակարաններ ինչպես կառուցված ավարտուն շենքերում, այնպես էլ կիսակառույցներում, և նույնիսկ դեռ շինարարությունը չմեկնարկած նախագծերում։ Իսկ արդյոք այդ տարբերակների միջև գնային տարբերություն։ Իհարկե տարբերություն կա, կիսակառույց և դեռ շինարարությունը չմեկնարկած նախագծերում մենք կարող ենք ձեռք բերել առավել մաչելի տարբերակներ։ Իրականում այնքան մոտիվացնող եւ հետաքրքիր, որ Դուբայում կարող ենք տուն ունենալ, բայց հարց է առաջանում, որ դեպքում դիմել կամ ինչպես է ընդհանրապես այդ գործընթացը արվում, որտեղից սկսի մարդը։ Մենք խոսենք իհարկե ավարտուն այն մասին, թե ինչպես ձեզ հետ կապ հաստատել, բայց որն է առաջին քայլը, պետք է արդյոք Դուբայ գնալ, տեսնել այդ տունը, թե դուք եք ամբողջությամբ անում։ Ամբողջ գործընթացը տեղի ունենում օնլայն տարբերակով, Դուբայ գնալու կարիք չկա։ Նույնիսկ պայմանագրերը կնքվում են օնլայն տարբերակով, եթե ավարտուն է շենքը եւ բնակարանը ավարտի վիճակում է, եթե հաճախորդը ցանկանում է գնալ եւ տեսնել բնակարանը, դա ուրիշ բան, իսկ եթե կիսակառույց շենքից ենք բնակարանը գնում, իհարկե կարիք չկա հասնել Դուբայ դրա համար, եւ կառուցված ավարտուն շենքերի պարագայում մենք ունենք գործընկերներ Դուբայում, ովքեր կարող են վիդեո տարբերակով, նկարներով ամեն ինչ ուղարկել եւ հաճախորդը չհասնի Դուբայ։ Մենք խոսում ենք մի product-ից, որը բարձր գին ունի, կարող է թվալ, որ ունի բարձր ռիսկեր, սակայն ձեր նման ընկերությունը հենց ստեղծված է այդ ռիսկերը չեղարկելու համար,
Եվ դուք իրականացնում եք փաստորեն այս պրոդուկտի մարքեթինգը, կոտրելով բարիերները, կոտրելով կարծրատիպերը, ամեն ինչը ավելի հեշտացնելով, իրականացնելով օնլայն տարբերակով, եւ կցանկանեմ, որպեսզի դուք խորհուրդ տայիք մարքեթինգի տեսանկյունից նման պրոդուկտ վաճառող ընկերություններին։ Բոլոր այն անձանց, ովքեր այս ոլորտում են, խորհուրդ կտամ, որ խորքային հասկանալ հաճախորդի անշարժ գույքը գնելու նպատակը, հա, եթե գնում է հետագայում վարձակալության հանձնելու նպատակով, ապա պետք է ուսումնասիրել շուկան և առաջարկել այնպիսի թաղամասում, այնպիսի տարածքում, որպիսի հետագայում վարձակալության խնդիր չլինի. Եթե բնակության համար է, ապա առաջարկել այնպիսի բնակարան, որը որ հարմար կլինի բնակության համար, երևի թե միայն սա։ Հարց կարող է առաջանալ, թե ինչպես եք դուք իրականացնում ձեր մարքեթինգը, քանի որ թանկարժեք պրոդուկտների մարքեթինգը միայն հաճախորդի հետ շփման ընթացքում կարծրատիպեր կոտրելը չէ, այլ իրենց մասին գովազդային արշավներ իրականացնելը, և ուզում եմ հեռուստադիտողի համար նշել, որ դուք այս պահին ակտիվ եք սոցցանցերում, ինչպես նաև թվային այլ հարթակներում, սակայն որքանով տեղյակ եմ, ապագայում արդեն պլանավորում եք կիրառել ավանդական մարքեթինգային ուղիները, ինչպիսիք են ռադիոն օրինակ։ Այո, սոցիալական հարթակները նման պրոդուկտի դեպքում թույլ են տալիս հասնել մեր թիրախային լսարանին, սակայն հետագայում, ինչպես եւ նշեցիք, պլանավորում ենք ունենալ այլ գովազդի միջոցներ եւս։ Իսկ ինչպես կապ հաստատել ձեր ընկերության հետ եւ ինչպես սկսել այդ գործընթացը։ Պարզապես կարող են գրել կամ զանգահարել եւ կարող ենք սկսել։ Իսկ կա որոշակի գումար, որը պետք է վճարել սկսելու համար, թե ցանկացած անձ, ում հետաքրքիր է Դուբայում անշարժ գույքի շուկան, կարող է դες հենց վաղը դիմել եւ կոնսուլտացիայի ընթացքում հասկանալ դա նրանն է թե ոչ։ Ներդրման կարիք չկա, քանի որ մենք հաճախորդը դիմում է մեզ, մենք առաջարկները անում ենք ըստ իր պահանջների, եթե հաճախորդը հավանում է պրոյեկտը, ընթացք ենք տալիս, եթե ոչ, պարզապես դադարեցնում ենք։ Անահիտ, շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, ես գիտեմ, որ դուք տարբեր ոլորտների մարքեթինգով եք զբաղվում և հենց ձեզ եմ հրավիրել, ինչի, որովհետև շատերի մոտ կարող է հարց առաջանալ, որ երբ խոսում ենք մարքեթինգի տարբեր ալիքների մասին, մեթոդների մասին, արդյոք դրանք կիրառելի են բոլոր գների համար, բոլոր տեսակի պրոդուկտների համար, և դուք ևս մեկ անգամ ապացուցեցիք, որ բարիերներ կոտրելը, թիրախային լսարան սահմանելը, պահանջմունքներ հասկանալը կամ սոցցանցերում ակտիվ լինելը, թվային հարթակներ օգտագործելը, դրանք ստանդարտ են բոլոր ոլորտների համար և պարտադիր չէ, որ լինի միջին գնային սեգմենտ կամ տարածված պրոդուկտ, այս ալիքները նույնն են և պետք է օգտագործել բոլոր տեսակի պրոդուկտների համար։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, բաց մի թողեք մեր հետագա հաղորդումները օգտակար տեղեկատվություն ստանալու համար մարքեթինգի ոլորտում։